անդրադառնալ ուզում եմ խոսել Լեռնային Ղարաբաղում հաստատված հումանիտար եւ ռազմաքաղաքական իրավիճակի մասին։ Իհարկե պետք է արձանագրել, որ իրադրությունը շարունակում է մնալ ծայրահեղ լարված, հումանիտար ճգնաժամը շարունակվում է։ Մենք մշտական կապի մեջ ենք Լեռնային Ղարաբաղի գործընկերների հետ եւ այսօր առավոտյան ունեցած քննարկումների արդյունքում կարող ենք արձանագրել այնուամենայնիվ, որ դրական տեղաշարժի իրադրության որոշակի հույսեր կան եւ դա Լեռնային Ղարաբաղի մեր մի շարք գործընկերների գնահատականն է, որը մենք նաեւ ինչ որ առումով կիսում ենք։ Ինչի մասին է խոսքը կամ ինչ նկատի ունենք, երբ որ ասում ենք, որ դրական զարգացումների հույսեր կան, նկատի առնվում, որ Լեռնային Ղարաբաղի բնակավայրերի բնակիչները, մեր հայրենակիցները կարող են իրենց տները վերադառնալու իրական հնարավորություն ստանալ։ Բայց նաև ուզում եմ հետևյալը ասել, այսինքն այս թեմաներին մենք պարբերաբար ենք անդրադառնում, պետք է արձանագրել, որ մենք փորձում ենք, ոչ թե փորձում ենք, մենք արձանագրում ենք, որ իրավիճակը դինամիկ է եւ փոփոխական է, այսինքն տեղեկությունը, որ մենք ունենք այս պահին, կես ժամից կարող է այդ տեղեկությունը փոխվել, բայց շատ կարեւոր է, որ ամեն պահի մենք ունենանք ճշտված եւ ճշգրտված տեղեկություն այդ պահի մասին եւ նաեւ որոշակի պատկերացումներ դինամիկայի մասին, նաեւ որոշակի հույսեր կան հումանիտար իրադրության բարելավման վերաբերյալ։ Չի բացառվում, որ այսօր հումանիտար աջակցության ավելի մեծ խմբականակներ մտնեն Լեռնային Ղարաբաղ, եւ հիմա ես ուղղակի ավելի մանրամասն չեմ կարող ասել, որովհետեւ կան որոշակի պայմանավորվածություններ, որոնք այս պահին դրանց իրագործումը պետք է մեկնարկի, կմերկնարկի թե չէ, ես դա չեմ կարող ասել, բայց որ կան որոշակի պայմանավորվածություններ, դա հստակ է։ Էլի խնդրում եմ հաշվի առնել եւ մեր հայրենակիցներին եւ կառավարության անդամներին, որ խոսքը դինամիկ գործընթացի մասին է։ Նաեւ ուզում եմ եւս մեկ անգամ պարզաբանել մեր դիրքորոշումը կապված Լեռնային Ղարաբաղի մեր հայրենակիցների Հայաստանի Հանրապետություն հնարավոր տեղափոխման հետ։ Մենք գնահատում ենք, որ սա տեղի կունենա եւ կարող է տեղի ունենալ այն պայմաններում, երբ արձանագրվի մեր հայրենակիցների Լեռնային Ղարաբաղում մնալու անհնարինությունը, բառից, այսինքն այս իրավիճակը շարունակվի։ Այո, մենք գնահատում ենք, որ այս պահին կա այդ անհնարինությունը, առկա է, այսինքն եթե իրավիճակը չբարելավի, այդ խնդիրը իհարկե բոլորիս օրակարգում կլինի, բայց նաև ուզում եմ մեր հանրությանը նաև տեղեկացնել, որ դեռևս սեպտեմբերի 19-ին, այսինքն գործողությունների մեկնարկի օրը, ես հանձնարարական եմ տվել փոխվարչապետ Տիգրան Խաչատրյանին, որպեսզի կառավարության գործընկերների հետ քննարկի հնարավոր մարդկանց հոսքի դեպքում դեպի Հայաստանի Հանրապետություն, թե ինչպես, ինչով, որտեղ ենք աջակցելու մեր հայրենակիցներին։ Ես երեկ իմ եթերում նույնպես խոսեցի այդ մասին։ Ավելի քան 40,000 տեղ նախապատրաստվել է, նաև խոսքը
կեցության վայրերի մասին է, ինչպես նաև զուգահեռ առողջապահական սննդի եւ այլն եւ այլն։ Այսինքն այդ առումով կարող ենք արձանագրել, որ մենք պատրաստ ենք եւ շարունակում ենք պատրաստվել, բայց էլի ուզում եմ ասել, որ եւ ըստ էության սա համաձայնեցված դիրքորոշում է Լեռնային Ղարաբաղի գործընկերների հետ, սա էլ է կարևոր հանգամանք, որ մեր պլան Ա-ն Լեռնային Ղարաբաղը հայաթափելը չէ։ Այսինքն Լեռնային Ղարաբաղի մեր հայրենակիցներին դուրս բերելը մեր պլան Ա-ն չէ։ Մենք մեր գործողություններում ամեն ինչ պիտի անենք, որպեսզի մեր հայրենակիցները, Լեռնային Ղարաբաղի բնակիչները իրենց տներում առանց վախի, արժանապատիվ, անվտանգ ապրելու հնարավորություն ունենան, եւ ըստ էության ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում 3 տեղ ունեցած քննարկման առանցքային շեշտադրումը, որի շուրջ գործնականում կար կոնսենսուս, հենց սրա մասին էր, եւ այս տրամաբանությամբ էլ պետք է առաջնորդվենք։ Իհարկե, մյուս կողմից չեմ էլ կարող չնկատել, հարգելի գործընկերներ, սիրելի ժողովուրդ, որ պետք է արձանագրել, որ տեղեկատվական դաշտում Հայաստանի Հանրապետության դեմ հիբրիդային պատերազմ է տեղի ունենում, եւ այս առումով կարծում եմ, որ մենք առավել ուշադիր պետք է լինենք, եւ հանրության հետ մեր հաղորդակցությունը առավել ակտիվ պետք է պահենք, եւ շատ կարեւոր է պահել պաշտոնական տեղեկատվության վստահելիությունը։ Այսինքն մենք ինչ որ ասում ենք, պետք է մի քանի անգամ չափենք, ստուգենք, վերստուգենք, հետո նոր հրապարակենք։ Բայց մյուս կողմից, տեսեք, ես հիմա ասում եմ, օրինակ, երեք ես խոսեցի քաղաքացիական բնակության կյանքի սպառնալիքի վերաբերյալ, եւ իմ գնահատականը այն էր երեկոյա, եւ այսօր էլ այդ գնահատականը մի փոքր շատ քիչ ավելի դրական իմաստով բարելավվել է, որ ուղիղ սպառնալիք քաղաքացիական բնակության կյանքին այս պահին չկա, բայց էլ եմ ասում, պետք է արձանագրել, որ իրադրությունը դինամիկ է եւ ցանկացած պահի կարող է փոխվել։ Չնայած էլ եմ ասում, ես այս հայտարարությունը չէի անի, եթե դինամիկայի մեջ էլ չտեսնեի որոշակի միտումներ, որոնք նման հայտարարություն անելու հնարավորություն տալիս են, բայց էլ եմ ասում, իրադրությունը փոփոխական է, չեմ կարող ասել, որ կայուն է, եւ առանձին դեպքերում, եւ երբ որ խոսում է քաղաքացիական բնակության մասին, խոսքը գնում է, դա չի վերաբերվում նրան, որ որևէ տեղում որևէ միջադեպ չի կարող տեղի ունենալ, խոսքը ընդհանուր առմամբ իրադրության գնահատականի մասին է, եւ մենք պետք է շարունակենք մեր ակտիվ համագործակցությունը նաեւ մեր լրատվական դաշտի հետ, որպեսզի մարդիկ ճիշտ տեղեկատվություն ստանան, որովհետեւ այս էմոցիոնալ իրավիճակում ցանկացած նեգատիվ տեղեկատվություն կարող է նեգատիվ ազդեցություն ունենալ իրադրության վրա եւ որոշումների կայացման վրա ընդ որում, եւ դրա համար շատ կարեւոր է, որ մենք իրադրությունը գնահատենք ճշտված լուրերի հիման վրա։ Կրկնում եմ եւս մեկ անգամ, Հայաստանի Հանրապետությունը առաջին օրից իրադրության առաջացման պատրաստվել է, մենք գիտակցել ենք, մեզ հաշիվ ենք տվել, որ կարող է լինել այդպիսի իրավիճակ։ Ու երբ որ ասում ենք պատրաստվել ենք մեր կարողություններին եւ տրամաբանության համապատասխան, եւ կարող ենք ավելին էլ անել, ոչ մի կասկած դրանում ոչ մի բան չենք խնայի, կարճ ասած դրա համար,
Բայց եմ ասում, երեկվա իմ եթերում ես հարցադրումներին անդրադարձել եմ եւ ըստ էության երեկվա իմ բոլոր ասածները այսօր կարող եմ վերահաստատել, որովհետեւ այսօր առավոտյան ունեցած քննարկումները, ստացած տեղեկությունները հույս են տալիս, որ իրոք դինամիկան կարող ենք ունենալ դրական դինամիկա։ Օրվա ընթացքում կհետևենք տեղեկատվությանը, ես ըստ անհրաժեշտության կարծում եմ նաև օրվա վերջում կարող եմ գուցե էլի ըստ անհրաժեշտության եթեր մտնել եւ նաև հանրությանը տեղեկացնել, թե առավոտվա գնահատականները երեկոյան դրությամբ փոխվել են, թե չեն փոխվել, եթե փոխվել